Հայ Առաքելական եկեղեցին այս տարի փետրվարի 15-ին է նշում սիրո բարեխոս Սուրբ Սարգսի տոնը։ Ամենայն հայոց Գարեգին II հայրապետի տնօրինությամբ Սուրբ Սարգիս զորավարի տոնը հռչակվել է երիտասարդների օրհնության օր։ Սուրբ Սարգիսը երիտասարդության հովանավորն է ու սիրո ճակատագիրը որոշողը։ Հենց դա է պատճառը, որ տոնի ծիսական արարողություններն ուղղված են նրան սիրաշահելուն։ Տոնն ընդունված է նշել ոչ միայն եկեղեցական ծեսով, այլև ժողովրդական ավանդույթներով։ Երիտասարդները տոնին միմյանց բացիկներ և քաղցրավենիք են նվիրում։ Սուրբ Սարգիսը հայ առաքելական եկեղեցու և ամբողջ հայ ժողովրդի պաշտելի սրբերից է։ Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տունը ևս այս տարի միացավ տոնակատարությանը։ Մշակույթի տան սաները մեր համաքաղաքացիներին շնորհավորել սկսեցին հենց քաղաքի սրտից, Հայքի հրապարակից, անակնկալ մատուցելով բազում երիտասարդների։ Մշակույթի տունը սիրո և սիրահարների տոնը շնորհավորեց երիտասարդներին սրտիկներ և բացիկներ նվիրելով, ամենաջերմ մաղթանքները հղելով։ Շնորհավորում ենք սիրո տոնի կապակցությամբ։ Մենք տոնում ենք հայկական ավանդական տոն՝ Սուրբ Սարգիսը։ Զերծ մնանք օտարամոլությունից, տոնենք մեր քրիստոնեական տոնը։ Օրն անվանակոչված է որպես սիրահարների օրհնության օր, նաև երիտասարդների։ Դե ինչ, շնորհավոր բոլորիս տոնը։ Թող սերը ջերմացնի բոլորի սրտերը և այդ ջերմությամբ կիսվեք բոլորի հետ։ Ցանկանում ենք, որ սրբի բարեխոսությամբ հանդիպեք ձեր սիրուն, ոչ միայն երազում, թող երջանկության բերկրանքը զգա ամեն մի երիտասարդ, թող սիրահարների տոնին սերը թևածի և տարեցտարի միմյանց էլ ավելի շատ սիրահար զույգեր շնորհավորեն։ Այսօր տոնում ենք Սուրբ Սարգսի տոնը, սիրո և երիտասարդության օրը, երիտասարդների օրհնության օրը։ Երիտասարդներին մաղթում եմ համերաշխություն, ներդաշնակություն, միմյանց նկատմամբ հարգանք ու սեր։ Թող այսքան օգտագործվող սեր բառը լինի նրանց համար արժեքավոր և ցանկանում եմ, որ նրանց դեմքի ժպիտը փայլի։ Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տունը մասնակցել է նաև Վանաձորի Սուրբ Սարգիս եկեղեցու բակում կազմակերպված տոնական միջոցառմանը, հանդես գալով ցուցադրական աշխատանքների ներկայացմամբ։ Տոնը ինքնին ասում է սիրահարվածների, սիրահարների կամ նոր սիրողների տոն է, իսկ ինչը սեր կա ամեն ինչի մեջ, դա ամենագեղեցիկն է։ Մաղթում ենք, որ ամեն ոք իր կյանքում զգա սիրո անսահման ուժը և ականատես լինի նրան հաջորդող բոլոր հրաշքներին։ Շնորհավոր Սուրբ Սարգիս, տոնը սիրո և սիրահարների։ Սիրով Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տուն։